Ծանր էին կյանքի վերջին տարիները, սոցիալական դժվարություններն ու ստեղծագործական կանգառը կարծես ավելի էին բարդացրել իրավիճակը։ Բայց մենակ չէր դերասանուհի Լուսինե Կիրակոսյանը, պնդում են գործընկերները, վրդովում, որ դերասանուհու մասին երբեմն գրում էին ավելին, կամ այն ինչ չկար։ Facebook-յան հարթակում եւ ընդհանրապես սոցիալական ցանցերի այդ հարթակում տարբեր մարդիկ այսպես մեծ-մեծ խոսքեր էին գրում, ես հիմա չեմ ուզում անուններ տամ, որոնք որ անթակ խոսում են այն մասին, որ ինքը լքված էր, որ սենց էր, նենց էր եւ այլն։ Այդ մարդկանց ուղղակի խորտ կտամ, որ ուղղակի չխոսեն, որովհետև իրենք իրականությունից ընդհանրապես ոչինչ չէ, իրանք տեղյակ չեն իրականությունից։ Այլ հարց է, որ Լուսինե Կիրակոսյանն արժանի էր ավելի մեծ ուշադրության, որովհետև նա մեծ սիրտ ու տաղանդ ուներ։ Ճանաչողների խոսքով կին, որ ամբողջ կյանքը նվիրեց թատրոնին, ոչ միայն ծափերի ու փառքի, այլ նաև երբեմն անտարբերության ու ցավի հանդիպելով։ Հասակի արդեն բերումով, տարիքի բերումով ավելի զգաց դերերի պակասությունը, ավելի զգաց իր միայնակությունը, մենակությունը, սակայն դժվարությունները նա հաղթահարելով է ապրել և մի գուցե շատ-շատ դժվարություններ իրեն համար արդեն անհաղթահարելի էին։ Մեծություններ։ Ես վերջի իր ծնունդին հենց էտ է ասում, ինքը շատ կոպիտ կարող էր լինել, բայց այդ կոպտության մեջ ինքան անպաշտպան փխրումբան կար։ Լուսինե Կիրակոսյանը ծնվել է 1946 թվականի դեկտեմբերի 4-ին Լենինականում։ 1969-ից մինչև 2022 թվականը Կիրակոսյանն աշխատել է Երևանի Հրաչյա Ղափլանյանի անվան պետական դրամատիկական թատրոնում, կերտելով բազմաթիվ դերեր։ Հանրապետության վաստակավոր արտիստի կոչում ունենալով դերասանուհին վայելում էր ժողովրդի սերը ու երբեմն կռիվ տալիս իրեն հանդիպած անարդարությունների դեմ։ Հարազատ քաղաքում են վերջին հրաժեշտը տալիս արտիստին։ Մի քիչ բռնկուն էր, կռվարար էր, դրական իմաստով, որովհետև ինքը պայքարող ոգի էր, ուզում էր պայքարել, ուզում էր թատրոնում լինել, մի մարդ, որը ամբողջ կյանքը դրեց թատրոնին, գնահատողը գնահատում է, կարևորը հանդիսատեսն է, հանդիսատեսը սիրեց Լուսիկին։ Տիկին Լուսինե Կիրակոսյանը Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստուհի էր և այդ կոչումը ստացել էր այն ժամանակ, երբ այդքան էլ հեշտ չէր վաստակավոր ստանալը, որովհետև այն պիտի վաստակած լիներ և ինքը վաստակել էր։ Այնուամենայնիվ կարծում եմ, որ ավելին էր, համբավը ինքը ժողովրդականություն էր վայելում և ժողովուրդը իսկապես սիրում էր նրան, սիրում էր, սպասում էր։ Կենսուրախ ու կյանքը սիրող Լուսինե Կիրակոսյանի մասին պատմությունները շատ են, կորստի ափսոսանքը մեծ։ Հոյակապ գյումրեցի էր, ամեն տեղ բարձ ինձ բարկանում էր, ասում էր, ինչի քրական կխոսիս, գյումրվա լեզվով խոսի, ասում եմ, այդպես եմ փոքրուց խոսել, ուզ չի կարել, եթե չէ, դու կուզես որ երևնց երևած, հումորը անսպար էր, հրաշալի երգում էր։ Կարճ ասեմ, Լուսինեն ինքը շատ գեղեցիկ բնորոշել է իր կյանքը, ասել է, իմ կյանքը տրաջիկ կոմեդիա է, և այսօր այդ կոմեդիան ավարտվեց, տրաջիկ կոմեդիան ավարտվեց վարագույր միջավ և հնչեցին ծափահարություններ։ Եթե նույնիսկ ոչ ոք հանդիսատեսն իր գնահատականը տվել է արտիստին, զգացել, թե բեմն ու իր դերը որքան կարևոր էին Լուսինե Կիրակոսյանի համար։ Տիգրանուի Գուրղինյան, Խան Հովանեսյան, Նաիրա Մկրտչյան, այսօր։Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվել են միջազգային կազմակերպությունների կողմից հրապարակվող զեկույցներում Հայաստանի վերաբերյալ գնահատականներն ու մեր երկրի դիրքի հետագա բարելավմանը վերաբերող հարցեր։ Մասնավորապես անդրադարձ է կատարվել զեկույցներում հրապարակվող խնդիրներին կառավարության կողմից տարբեր ոլորտներում, այդ թվում կոռուպցիայի դեմ պայքարի, բիզնես միջավայրի բարելավման, մարդու իրավունքների պաշտպանության, թվայնացման գործընթացի, աղետների կառավարման, կիբերանվտանգության, գիտության և այլ բնագավառներում ընթացիկ բարեփոխումներին ու հետագա գործողություններին։ Նշվել է, որ առկա խնդիրների լուծման նպատակով ձևավորվել է շահագրգիր գերատեսչությունների ներկայացուցիչներից կազմված աշխատանքային խումբ։ Վարչապետ Փաշինյանը կարևորել է միջազգային կարծիք ձևավորվող զեկույցներում մեր երկրի իմիջի շարունակական բարելավումը, ընդգծել գերատեսչությունների կողմից համակարգված բովանդակային աշխատանքների իրականացման անհրաժեշտությունը։ Առանձնակի կարևորվել է նաև հանրային հաղորդակցության շարունակական բարելավմանը միտված այլերի իրականացումը։
Վարչապետ Նիկոլ Փաշինյանն ընդունել է Ռուսաստանի Դաշնության փոխվարչապետ Ալեքսեյ Օվերչուկին։ Հանդիպմանը մասնակցել է նաև Հայաստանի փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը։ Իր խոսքում վարչապետը նշել է. Գոհունակության պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետության ու Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչների միջև շփումների բարձր ինտենսիվություն ունենք եւ չնայած դրան առավել դինամիկ շփումների կարիք կա, քանի որ մեր օրակարգն այնքան հագեցած է, որ ոչ միշտ է հաջողվում սպառել բոլոր հարցերը։ Վստահ եմ, որ այսօր մենք կքննարկենք հարցերի բավական լայն շրջանակ տնտեսական ու քաղաքական հարցեր, տարածաշրջանային ու միջազգային իրավիճակին վերաբերող հարցեր։ Ինձ համար մշտապես հաճելի է հանդիպել ձեզ հետ ու հնարավորություն ունենալ քննարկելու այդ բոլոր հարցերը։ Ռուսաստանի փոխվարչապետն իր հերթին նշել է. Ցանկանում եմ առաջին հերթին խոսել Ռուսաստանի Դաշնության եւ Հայաստանի Հանրապետության փոխհարաբերությունների ռազմավարական բնույթի մասին։ Իհարկե, դրանք հարաբերություններ են, որոնք ներկայիս տեսքով կառուցվում են վերջին 30 տարվա ընթացքում, իսկ իրականում բազմադարյա պատմություն ունեն եւ մեկ անգամ չէ, որ բախվել են տարբեր մարտահրավերների, ներառյալ տնտեսական ճգնաժամերը, գլոբալ առևտրատնտեսական համակարգի փոփոխությունները։ Չնայած դրան, մենք շարունակում ենք ամրապնդել մեր համագործակցությունը տնտեսական ոլորտում եւ նախորդ տարի փոխադարձ առևտրաշրջանառության աճի լավ ցուցանիշներ ունենք։ Ռուսաստանից Հայաստան ներդրումները եւս լավ ընթացքի մեջ են։ Մենք իրապես ուրախանում ենք այն հաջողություններով, որ արձանագրում է Հայաստանի տնտեսությունը որպես Եվրասիական տնտեսական միության մեծ տնտեսության մի մաս եւ այն հավելությունները, որ տալիս է միությունը, իհարկե տեսանելի են։ Զրուցակիցները քննարկել են հայ-ռուսական համագործակցության օրակարգին առնչվող հարցեր, անդրադարձ է եղել առևտրատնտեսական կապերին ու փոխադարձ հետաքրքրություն ներկայացնող այլ թեմաների։ Հայաստանը տարածքային պահանջներ չունի իր հարևանների նկատմամբ, չնայած բոլոր մարտահրավերներին մենք որդեգրել ենք ժողովրդավարության ուղին և շարունակում ենք հավատարի մնալ խաղաղության հասնելու մեր օրակարգին։ Մենք հաստատակամ ենք մեր ընտրության մեջ և ակնկալում ենք միջազգային գործընկերների աջակցությունը, նշել է ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը Սլովակիայի ազգային խորհրդի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Մարիան Քերիի գլխավորած պատվիրակության հետ հանդիպմանը։ Քննարկվել են տարածաշրջանի անվտանգային իրավիճակին, Լաչինի Միջանցքի ճգնաժամի հետևանքներին, Արցախահայության իրավունքներին վերաբերող հարցեր։ Ալեն Սիմոնյանը նշանավորել է Մարիան Քերիի անձնական ներդրումը Սլովակիայի խորհրդարանում 2020 և 2021 թվականներին Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ երկու բանաձևերի ընդունման գործում։ Այդ բանաձևերը կարևոր պահանջներ են պարունակում Ադրբեջանի դեմ՝ ազատ արձակել հայ ռազմագերիներին, պաշտպանել հայկական մշակութային ժառանգությունը Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքներում։ Պատվիրակության ղեկավարը նշել է, որ հակամարտությունների և չավարտված պատերազմների ժամանակաշրջանում փոքր երկրները պետք է միմյանց սատարեն և փաստել, որ չի կարելի կասկածի տակ դնել հայկական ժողովրդավարության ձեռքբերումները, որոնք ավելի ամրացել են վերջին ընտրությունների արդյունքում։ Մարիան Քերին ընդգծել է, որ տեղեկացված են Լաչինի ճգնաժամից և հստակ կարող են ասել, որ դա ամենևին բնապահպանների հարց չէ, ինչպես ի սկզբանե փորձում էր ներկայացնել ադրբեջանական կողմը։ Նա հարցի լուծմանը նպաստելու ուղղությամբ հետևողականություն ցուցաբերելու պատրաստակամություն է հայտնել։ Կողմերը ընդգծել են Հայաստանի և Սլովակիայի միջև ինչպես բազմակողմ, այնպես էլ միջխորհրդարանական համագործակցության զարգացման կարևորությունը։ Շվեդիայի շարունակական աջակցությունը մեր երկրում իրականացվող բարեփոխումներին բարձր է գնահատել ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, Շվեդիայի խորհրդարանի Շվեդիա-Հայաստան բարեկամական խմբի ղեկավար Բյորն Սյոդերի գլխավորած պատվիրակության հետ հանդիպման ժամանակ։ Խորհրդարանի նախագահը նշել է, որ Շվեդիան կարևոր գործընկերներից է Հայաստան-Եվրամիություն հարաբերությունների համատեքստում։ Ալեն Սիմոնյանը շնորհավորել է Եվրամիության խորհրդում նախագահության ստանձման արդիվ, համոզմունք հայտնելով, որ այն կնպաստի հարավային Կովկասում խաղաղության հաստատմանը։ Ազգային ժողովի նախագահը երախտագիտություն է հայտնել Շվեդիա-Հայաստան բարեկամական խմբի կողմից ադրբեջանական ռազմական ագրեսիան դատապարտող Լաչինի Միջանցքի արգելափակման, Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների հայրենադարձման հրամայականի, ինչպես նաև ադրբեջանական զինուժի կողմից հայ ռազմագերիների սպանությունների վերաբերյալ հայտարարությունների համար։ Ալեն Սիմոնյանը նշել է, որ ադրբեջանական զինված ուժերի դուրսբերումը Հայաստանի ինքնիշխան տարածքից և հետագա ագրեսիվ գործողությունների կանխումը առաջնահերթ խնդիր է։ Նա կարևորել է Հայաստանի տարածքում Եվրամիության քաղաքացիական դիտորդական առաքելությունը տեղակայման հարցում Շվեդիայի ցուցաբերած աջակցությունը։ Շատ կարևոր է, որ միջազգային հանրությունը մեծացնի ճնշումը Բաքվի վրա դադարեցնելու իր հակահայ քաղաքականությունը։ Բարձրաձայնում ենք Ադրբեջանի դեմ պատժամիջոցների կիրառման անհրաժեշտության մասին և ակնկալում մեր միջազգային գործընկերների հասցեական արձագանքները, եզրափակել է Ալեն Սիմոնյանը։
Օրինագծի ընդունմամբ միջազգային իրավական հարցերով ներկայացուցչի օրենսդրորեն ամրագրված լիազորություններն ավելի հստակ կարգավորում կստանան, կբարելավվի Հայաստանի Հանրապետության շահերի պաշտպանության որակը եւ ներկայացուցչի գործունեության արդյունավետությունը։ Կառավարության հեղինակած միջազգային իրավական հարցերով ներկայացուցչի մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ քննարկվել է Հայաստանի ազգային ժողովի պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի ապրիլի 5-ի նիստում։ Միեդում միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ Եղիշե Կիրակոսյանը տեղեկացրել է, որ առաջինից երկրորդ ընթերցում ընկած ժամանակահատվածում նախագիծը որոշակի լրամշակման է ենթարկվել։ Կատարվել են տեխնիկական ու իրավական տեխնիկայի պահանջներից բխող փոփոխություններ, բովանդակային փոփոխություններ չեն եղել։ Լրամշակված նախագիծը դրական եզրակացություն է ստացել Հայաստանի արտահայտության նախարարության կողմից։ Հարակից զեկուցող պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Վարդանյանը նշելով, որ առաջին ընթերցմամբ նախագիծը բավականին մանրամասն քննարկվել է, առաջարկել է կողմ քվեարկել նախագծին։ Լրամշակված նախագիծը ստացել է դրական եզրակացություն։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանին իր հավատարմագրերն է հանձնել Հայաստանում Կուբայի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան Օսկար Սանտանա Լեոն։ Վահագն Խաչատուրյանը շնորհավորելով դեսպանին նշանակման առիթով հաջողություններ ու արգասաբեր աշխատանք է մաղթել դիվանագիտական ծառայության ընթացքում։ Հանրապետության նախագահն իր խոսքում մասնավորապես նշել է. Իրականում համոզված եմ, որ ձեր նշանակումը մեծ նշանակություն կունենա մեր երկու երկրների հարաբերությունների զարգացման համար։ Մենք իրոք բարեկամական երկրներ ենք եւ աշխարհագրական հերաբերությունը չի խանգարում մեր բարեկամությունը շարունակելու համար։ Կուբան հանրահայտ երկիր է աշխարհում, նաեւ յուրահատուկ երկիր է եւ 1959 թվականից հետո ինք ավելի հանրահարճակ է դարձել։ Մենք համոզված ենք, որ այն ձեռքբերումները, որ դուք ունեցել եք այդ տարիների ընթացքում եւ որ ունեք, դրանք շարունակական կլինեն։ Ձեր նշանակումը նաեւ մենք ավելի կակտիվացնենք մեր համատեղ անելիքները։ Շնորհակալություն հայտնելով ընդունելության եւ շնորհավորական խոսքերի համար նորանշանակ դեսպանն ասել է. Նախև առաջ ցանկանում եմ շնորհակալություն հայտնել այս ընդունելության ու ջերմային խոսքերի համար։ Չնայած նրան, որ մեր երկրները փոքր երկրներ են, մենք կարողացել ենք պահպանել մեր բարեկամական հարաբերությունները բավական երկար տարիներ ու չնայած աշխարհագրական հեռավորությանը մեր ժողովուրդները բավական նմանություններ ունեն, հատկապես իրենց սրտամոտ լինելու առումով։ Հանդիպման ընթացքում քննարկվել են Հայաստանի եւ Կուբայի համագործակցության համար հնարավորությունները, մասնավորապես առողջապահության, բարձր տեխնոլոգիաների եւ գյուղատնտեսության ոլորտներում։ Զրույցի ընթացքում Հանրապետության նախագահը նորանշանակ դեսպանին մանրամասներ է հայտնել Հարավ-Կովկասյան տարածաշրջանային իրողությունների վերաբերյալ։ Վահագն Խաչատուրյանն իր խոսքում անդրադարձել է Ադրբեջանի կողմից Լաչինի մարդասիրական միջանցքի շրջափակմանն ու դրա հետևանքով Լեռնային Ղարաբաղում հումանիտար ճգնաժամի վտանգին։ Հանդիպման ընթացքում երկու ստեկ կարևորվել է միջազգային հարթակներում Հայաստանի ու Կուբայի համագործակցությունը և շեշտվել երկկողմ հարաբերությունների սերտացման ուղված ջանքերի անհրաժեշտությունը։ Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանն այցելել է Երևանի կոնյակի գործարան։ Գործարանի տնօրենների խորհրդի նախագահ Արա Գրիգորյանը նախագահին է ներկայացրել վերջին տարիներին գործարանի արդյունաբերական հզորացմանն ու արտադրական ծավալների ընդլայնմանն ուղված բարեփոխումներն ու նախաձեռնությունները։ Մասնավորապես Արա Գրիգորյանը նշել է ժամանակակից զարգացած տեխնոլոգիաների և կոնյակագործության լավագույն ավանդույթների համադրությամբ բարձրորակ արդյունք ստանալու կարևորությունը։ Այս ընթացքում նախագահ Վահագն Խաչատուրյանը շրջել է գործարանում և Երևանի կոնյակի գործարանի Արարատ թանգարանում, որտեղ ծանոթացել է Արարատ հայկական կոնյակի պատմությանը։ Թանգարանի նախագահական սրահում Հանրապետության նախագահը մասնակցել է իր անվանական տակառի հիմնադրման արարողությանը և իր ստորագրությունը դրել տակառի վրա։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը եղել է նաև Երևանի կոնյակի գործարանի գանձարանում, որտեղ պահվում է Արարատ կոնյակների բացառիկ հավաքածուն նախորդ դարասկզբի առաջին նմուշներից մինչ մեր օրեր, ապագրառում կատարել թանգարանի պատվավոր հյուրերի գրանցամատյանում։ Ես ուզում եմ հիմա գրանցում անել որևէ նեղ մասնագետի մոտ, այդ գրանցվում է հետևյալ կերպ. Բժշկների ռեսուրսից գրանցում են բժշկի անուն ազգանունը,
Եվ արդեն արտացոլվում են բժշկի գրաֆիկը, թե որ ժամերին ինքը ունի ազատ աշխատաժամեր, ընտրելով տվյալ ժամը, նաև ներկայացնում ես, թե որ օրն է ընտրվել իրեն համար եւ որ ժամն է, եւ պացիենտը կարող է մոտենալ եւ իր այցելությունը իրականացնել տվյալ մասնագետի մոտ։ Վարկյաններ տևող էլեկտրոնային հերթագրումը պոլիկլինիկական ծառայությունների բարեփոխումներից է, որը խնայում է ոչ միայն բուժանձնակազմի, այլ բուժարուի ժամանակը, բացառելով հերթերի հավանականությունը։ Էլեկտրոնային հերթագրումն իրականացվում է նաև լաբորատոր և գործիքային հետազոտությունների կաբինետներ այցելության դեպքում։ Մինչև 2026 թվականը նախատեսվում են մի շարք այլ փոփոխություններ, որոնք էապես կազդեն պոլիկլինիկական ծառայությունների որակի վրա։ Այստեղ մենք դիտողենք քրոնիկ պացիենտների պատրոնաժ այցերը, որը պարտադիր են և պետք է իր տեղամասային բժիշկը ժամանակ առ ժամանակ գնա, վերահսկի, հա, և եթե կա ուրեմն համապատասխան ցուցում հետազոտության կամ բուժման պրոցեսի փոփոխություն, այսինքն ինքը կապ չունի տնայինա, պացիենտը ինքը պետք է համապատասխան բուժումը շարունակի, և այդ կանչերը իրենց չի վերաբերվում։ Այստեղ մի այլ բան, որ մենք գիտենք, ունենք 37-7.5 ջերմություն ունեցող պացիենտը, որը չի ուզում գնա պոլիկլինիկա, այլ զանգում կանչ է գրանցում, այս տիպի կանչերը պետք է սահմանափակվեն, և եթե կա խիստ ցուցում, իհարկե պիտի գնանք, բայց եթե չկա, ուրեմն պացիենտը ինքը պիտի գա։ Բարեփոխումների ծրագիրը նախատեսում է աշխատանքային նոր գրաֆիկ. 2 շաբթի ուրբաթ 8-ից 19:00, իսկ շաբաթօրերին 9-ից 16:00. Ըստ այդմ կվերանայվեն նաև բուժանձնակազմի աշխատավարձերը։ Մենք ունենք բոնուսային համակարգ, որի կատարման դեպքում մինչև 50,000 դրամ աշխատավարձ ամսական, որը կհաշվարկվի երամսյակը 1, այսինքն երամսյակը 150,000 դրամ մինչև աշխատավարձի բարձացում կունենան, դա կազմում է միջին աշխատավարձի 25-30%-ը, և սա այն առաջի մի քայլն է, որը մենք կառավարության մեր միջոցառման ծրագրի մեջ մինչև 50% նախատեսել ենք 26 թվականը ունենալ, բայց միշտ ես նշել եմ, որ աշխատավարձի բարձացումը չի լինելու պասիվ, հա, ինքը պիտի լինի ակտիվ, այսինքն քո աշխատանքի դիմաց։ Էլեկտրոնային առողջապահության ոլորտում ևս շարունակվում են բարեփոխումները։ Այն դեղերը, որոնք դեղատնից պետք է ձեռք բերեն պացիենտները, որոնք ունեն որոշակի կարգավիճակ, անվճարք 50% կամ 30% սեղճով, այս պահին դա ենք մենք պիլոտային իրականացնում, և կազմակերպվում է դեղատոմսի դուրս գրումը և տվյալ դեղատանը բաց թողումը։ Ինքը շատ հարմար է, նաև հեշտացնում է մեզ մոտ, նայեք, տվյալ դեղատունը արդեն երևում է, որ դեղատունից պետք է, մենք ունենք ցանկ, բոլոր դեղերը ներառել ենք Արմեդ էլեկտրոնային առողջապահական համակարգում, եթե պացիենտին դուրս ենք գրում դեղ, նաև շատ հեշտությամբ ձևավորվում է էլեկտրոնային գրանցամատյան, որտեղ երևում է բժշկին շատ հեշտացնելու է առհասարակ համակարգողին, դեղատոմսի համարը, պացիենտի տվյալները, դուրս գրված դեղի ամսաթիվը, քանակը, գինը, զեղչի չափը, ամբողջությամբ սա արտացոլվում է, որը համակարգել և հաշվետվություններ ունենալը բավականին կհեշտացվի, ամեն ինչ թվայնացվել է։ Պացիենտը ընդհանրապես իր անձնագրով մոտենալ է դեղատանը, և դեղագործը տեսնելով պացիենտի տվյալները ներմուծելով, տեսնելու է, թե ինչ տեղ է իրեն դուրս գրվել և բարձթողում է իրականացվելու։ Պացիենտակենտրոն մոտեցում, գրագրության աստիճանական վերացում, աշխատանքի ճիշտ համակարգում։ Այս ամենը շարունակական գործընթաց է, որի նպատակն է պոլիկլինիկական ծառայությունները դարձնել հարմարավետ ու դրանով իսկ խթանել կանխարգելիչ բժշկությունը։ Մոտ 30 տարի Արցախում սակրավորները աշխատում էին առանց դադարի, փորձելով ազատվել 1990-ականների պատերազմից մնացած մահաբեր ժառանգությունից։ Չավարտված աշխատանքին նոր ծավալ ավելացավ 2020 թվականի պատերազմից հետո։ Սակրավորները շարունակում են անտրտունջ գործել, գիտակցում են իրենց աշխատանքով, կարող են մարդկային կյանքեր փրկել։ Այն ժամանակ մի խմբով էինք աշխատում, այնուհետև պատերազմի ժամանակ եւ պատերազմից հետո արդեն մեծ ծավալով գործ առաջացավ ու սկսեցինք մեծ ծավալով աշխատել։ Հիմա ունենք 6 խումբ, 1 պայթեցմա խումբ, 1 որակի ապահովման խումբ, 4 հատե որոնողական սակրավորական խումբ։
Ամեն խումբ գիտի իր աշխատանքային պարտականություններն ու կանոնները, բայց մինչ պայթեցման գործընթացին հասնելը անհրաժեշտ է մահաբեր գտածոնները տեղափոխել վնասազերծման համար առավել անվտանգ վայրեր։ Սակրավորներն աշխատում են ինչպես ահազանգի հետքերով, այնպես էլ հետախուզական մեթոդի միջոցով։ Բարերկեք քանում սաղը ինչ դուրս ծնվում ակյամուկ եշում գործնելիս վախտնք եշում ուսում գործանում գործից հետո ինք եշում ինչ նրալ ինգել վերջում կյամ բարերկանում վերող մաքուրինի Քիչ չեն լինում դեպքերը, երբ իրենք են վտանգավոր իրավիճակում հայտնվում, պայթյունից վնասվածքներ ստանալու դեպքում օգնության է հասնում խմբի բուժակը։ Ամեն խումբ ունի իր բուժակը, քանի որ գործը ինչպես շատերը գիտեն վտանգավոր է և պետք է անընդհատ վերահսկվի բուժաշխատողի կողմից։ Մեր խնդիրն է ցուցաբերել առաջին օգնությունը հնարավորինս շուտ և հասցնել մոտակա հիվանդանոցին։ Բուժակների խնդիրն է նաև վերահսկել անձնակազմի առողջական իրավիճակը, ստուգել ճնշումը, ջերմությունը, ստապ լինելու վիճակը, անձնակազմի ընդհանուր վիճակը։ 2020 թվականից հետո Արցախի տարածքում հայտնաբերվել եւ ոչնչացվել է ավելի քան 1 միլիոն չպայթած արկուզինամթերք։ Միայն մարտի 27-ից 31-ը ներառյալ հիմնադրամի կողմից մաքրվել է 3680 քառակուսի մետր տարածք։ Մեր ամենօրվա գործընթացքը ստեղից սկսում ենք ավտոմեքենայով հայտնաբերված զենցինամթերք տեղափոխում ենք ոչնչացման կետ, ստեղ ոչնչացնում։ Հումանիտար ականաձերծման կենտրոնը հորդորում է զինամթերքի մնացորդներ, չպայթած զինամթերք կամ անծանոթ առարկաներ հանդիպելու դեպքում զանգահարել 6133 թեժ գծին։ Չպայթած զենք զինամթերքի հավանականությունը շարունակում է մեծ մնալ Արցախի Հանրապետության ողջ տարածքում։ Հասարակության մեջ տարածված կարծիք կա, թե ի տարբերություն հանրապետության մյուս քաղաքների, Կապանում եւ Քաջարանում օդը առավել աղտոտված է ու ապրելը ոչ այնքան ցանկալի։ Մինչդեռ Հայաստանի Հանրապետության շրջակա միջավայրի նախարարության պաշտոնական կայքում թվերը այլ բան են փաստում։ Մթնոլորտային օդի աղտոտվածության ամենամսյա դիտարկումները ցույց են տալիս, որ Կապանում եւ Քաջարանում ծծմբի ու ազոտի երկօքսիդների քանակը եւ 2022-ին եւ այս տարվա հունվար-փետրվարին մոտ չէ անգամ թույլատրելի սանդղակին։ Իսկ ահա Գյումրիում և Վանաձորում պատկերը մտահոգի չէ, փոշու փետրվարի միջին ամսական կոնցենտրացիան գերազանցվել է։ Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանի Կապանի մասնաճյուղի դասախոս Տիմեա Աղամյանը բացատրում է, թե ինչով է պայմանավորված օդի որակի գոհացուցիչ պատկերը Կապանում ու Քաջարանում։ Ազոտի երկօքսիդը առաջանում է այլ շատ վառելիքից, ծծմբի երկօքսիդն էլ ցանկացած սուլֆիդային խտանյութի հետ գործընթացից։ Եվ քանի որ մեր տարածաշրջանում չկա մետալուրգիական գործարաններ, կարծում եմ, որ այդ դրանց արտանում ներտանետումները մթնոլորտ այդքան էլ շատ չեն լինի։ Նախարարության էջում, որ նայենք մոնիտորինգի արդյունքները, տարեկան 20 թվից հենց այս կողմ նայում ենք, մոնիտորինգի արդյունքները ճիշտ հակառակն են ապացուցում, որ դրանց թույլատրելի նորմաներից, նույնիսկ նորմաներին չեն հասնում ոչ ծծմբի երկօքսիդը, ոչ ազոտի երկօքսիդները։ Զգալի ցածր են Կապանի, Քաջարանի, Ագարակի տարածաշրջանում ու ավելի բարձր են դրանք նույնիսկ Երևանում, հատկապես CO2-ը և բարձր են այլ մարզերում, Չարենցավանում, Ջերմուկում, Հրազդանում։ Կարող ենք փաստել, որ Կապանում ապրելն այդքան էլ վտանգավոր չէ։ Երկարամյա երկրաբան հանքարդյունաբերության ոլորտում փորձառու մասնագետ Ռուդիկ Հովանիսյանը օդի աղտոտվածության դիտարկման արդյունքներին ևս տեղյակ է։ Ասում է, ամեն ինչ մի կողմ հանքարդյունաբերությունն է Հայաստանի տնտեսության ներուժը։ Համար առաջի խնդիրը պետք է լինի բանակի հզորացումը, ռազմաարդյունաբերության զարգացումը։ Իսկ դրանց հիմնական վիտամինները, որ ասում են զարգացման հիմնական էլեմենտները, մեր տարածաշրջանում են։ Ես բացահայտել եմ նոր մետաղներ, հազվագյուտ մետաղներ, որոնք աշխարհում հայտնի են, հատկապես չինացիները, հնդկացիներն օգտագործում դրանք եւ վաճառում այլ երկրների, իսկ մենք ունենք հզոր պաշարներ։ Եվ դրա շնորհիվ մենք կարող ենք զարգացնել մեր բանակը։ Գիտությունը այնքան է զարգացել, որ փոչամբարների մոտ 90%-ը փոչամբարի կարելի է ստանալ տարբեր մետաղներ եւ տարեր։ Իմ հաշվարկով, եթե մենք շահագործենք, 8-10 միլիոն դոլարի արժողությամբ արժեք կստանանք։ Սյունիքի մարզը օգտակար հանածոներով ամենահարուստն է, նշում է բնապահպանության նախարարության փորձագետը, ավելացնելով, հանքարդյունաբերությունը Հայաստանի տնտեսության զարգացման գլխավոր ճյուղն է։
Manhattan-ի շրջանային դատախազ Elvin Bragg-ի գրասենյակը 3-7 ապրիլի 4-ին հրապարակել է մեղադրական եզրակացության խմբագրած տարբերակը, որով պաշտոնապես մեղադրանք է առաջադրել Միացյալ Նահանգների նախկին նախագահ Donald Trump-ին 2016 թվականի ընդունումներից առաջ չափահասների համար ֆիլմերի դերասանուհի Stormy Daniels-ին գումար վճարելու գործով։ Trump-ն իրեն մեղավոր չի ճանաչել 34 հանցավոր դրույթներով բիզնես գրառումների կեղծման համար։ Ըստ հետաքննության գումարն առաջարկվել է որպես վճարում Թրամփի հետ դերասանուհու մտերիմ հարաբերությունների մասին տեղեկություն չհրապարակելու համար, որոնք նա իբր ունեցել է 10 տարի առաջ։ Այս վճարումն ինքնին անօրինական չէր, սակայն խնդիրը դրա ձևակերպման մեջ է։ Թրամփն ու նրա փաստաբանները այն ներկայացրել են որպես իրավաբանական ծառայությունների համար վճարում, որը որակվում է որպես խարդախություն Նյու Յորք նահանգում և նախատեսում է քրեական հետապնդում։ Դոնալդ Թրամփի նախկին փաստաբան Մայքլ Քոենը 2018 թվականին դատապարտվել է 3 տարվա ազատազրկման այս գործի շրջանակում, սակայն Թրամփին, ով այդ ժամանակ զբաղեցնում էր նախագահի պաշտոնը, որևէ մեղադրանք չի առաջադրվել։ Նախկին նախագահն այս գործը որակում է իր նկատմամբ քաղաքական հետապնդում, կասկած հայտնելով Մանհեթենի դատարանի անաչառության վերաբերյալ։ Նյու Յորք նահանգի գերագույն դատարանի դատավոր Խուան Մերկանը մերժել է դատավարության հեռուստատեսային հեռարձակման մասին լրատվամիջոցների խնդրանքները, սակայն թույլատրել է մի խումբ լուսանկարիչներին լուսանկարել Թրամփին և նիստի մասնակիցներին մեղադրական եզրակացության ներկայացումից առաջ։ Իրավագետների կարծիքով դատավարությունը կարող է ընթանալ առնվազն 1 տարի, մեղադրանքը և նույնիսկ դատապարտումը Թրամփին չեն զրկում նախագահական ընտրություններում առաջադրվելու իրավունքից։ Դոնալդ Թրամփը ներկայացել է դատարան և փաստորեն վերցվել պաշտոնապես կալանքի տակ մինչև մեղադրանքի առաջադրման պահը։ Սա ընդհանցակարգ է նման դեպքերի համար, մի տարբերությամբ, որ Թրամփի պարագայում չեն կիրառվել ձեռնաշխտաներ։ Մամուլի հաղորդմամբ Թրամփից վերցրել են մատնահետքեր, սակայն չեն լուսանկարել գործի համար։ BBC-ին հաղորդում է, որ դատարանը ժամանելուց կես ժամ անց Դոնալդ Թրամփը բարձրացել է 15-րդ հարկում գտնվող դատարանի դահլիճ, որտեղ ընթանում էր նիստը։ Մոտ 1 ժամ անց նա լքել է դատարանի շենքը և ուղևորվել Ֆլորիդայում գտնվող իր Մար-ա-Լագո հանգստավայրը, որտեղից նախատեսվում է նրա ելույթը ուղված իր կողմնակիցներին։ Մինչ դատարան ժամանելը Դոնալդ Թրամփը կարճ հայտարարություն է տարածել իր Truth Social սոցիալական ցանցում, նշելով. «Ես գնում եմ Ստորին Մանհեթենի դատարանի շենք։ Դա չափազանց սյուրռեալիստական է թվում։ Նրանք պատրաստվում են ձերբակալել ինձ։ Ես չեմ կարող հավատալ, որ դա տեղի է ունենում Ամերիկայում»,» գրել է Թրամփը։ Բացի այդ, սոցցանցերում իր գրառման մեջ Թրամփը ասել է, որ Մանհեթենի քրեական դատարանը շատ անարդար վայր է գործը լսելու համար և կոչ արել դատավարությունը տեղափոխել Staten Island, որը պարբերաբար քվեարկում է հանրապետականների օգտին։ Ոստիկանության մեծամորի բաժնի ծառայողները ուժեղացված ծառայության ընթացքում ապօրինի թմրաշրջանառության դեպք են բացահայտել։ Նրանք ձերբակալել և մեքենայով հանդերձ ոստիկանության մեծամորի բաժին են տեղափոխել 43 և 53 տարեկան երկու տղամարդու։ 43-ամյա տղամարդու խուզարկությամբ հայտնաբերվել է շուրջ 14 գրամ քաշով մարիխուանայի նմանվող դեղնականաչավուն զանգված։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության արմավիրի մարզային վարչության քրեական հետախույսները ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ օպերատիվ տվյալներն իրացին արմավիրի բաժնի գործընկերների հետ։ Նրանք նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում զնույցություն են կատարել Լենուղի գյուղի 30-ամյա մի բնակչի մառանում։ Հայտնաբերվել են մոտ 67 գրամ կանեպի սերմերով խառնուրդ, ընդհանուր 10 գրամից ավելի մարիխուանայի նմանվող զանգվածներ և 4 փաթեթ կանեպի սերմեր։ Նշանակվել են փորձաքննություններ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Մարտի 31-ին ժամը 14-ին ոստիկանություն էր զանգահարել սահմանափակ պատասխանատվությամբ ընկերություններից մեկի աշխատակից և գողության վերաբերյալ հաղորդում տվել։ Նա հայտնել էր, որ Mitsubishi Magnishi մեքենայի սրահից գողացել են 740 000 դրամ։ Տղամարդը մեքենան կայանել էր Ուջան գյուղի 5-րդ փողոցի առաջին ներփանցքի տներից մեկի բակում ու դուռը բաց թողել։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության աշտարակի բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբը մեկնեց նշված վայր։ Բաժնի քրեական հետախույզների ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում հանցագործությունը բացահայտվեց ժամերի ընթացքում։ Իրավապահները Ուջան գյուղում հայտնաբերեցին, ձերբակալեցին և աշտարակի բաժին տեղափոխեցին Երևանի 31-ամյա մի բնակչի, ով նույն ՍՊ-ի աշխատակից էր։ Նրա խուզարկությամբ գումարը հայտնաբերվեց։ Տղամարդը ներկայացվել է տարածքային քնչական վարչություն, որտեղ էլ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Հանգամանքները պարզվում են։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների ծառայողները շարունակում են բնակչության այդ ամենօրյա բացատրական աշխատանքը ապօրինի զենք զինամթերքի կամավոր հանձման ուղղությամբ։ Մասիսի բաժնում արձանագրվել է Կալաշնիկովի ինքնաձիգի և ռազմամթերքի կամավոր հանձնելու դեպք։ Շնորհիվ անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողների բացատրական աշխատանքի։ Բացատրական աշխատանք են իրականացրել նաև Իջևանի բաժնի ոստիկանները, ինչի շնորհիվ կամավոր հանձնել են ինքնաշեն և թմբուկավոր ատրճանակներ ու ռազմ
բազմամթերք։ Հրազդանի բաժնի եւ Պարեկային ծառայության Կոտայքի մարզի գումարտակի ոստիկանները բացատրական աշխատանքի շնորհիվ էլ բաժնում արձանագրել են ողորկափող հրացանի եւ ռազմամթերքի կամավոր հանձնելու դեպք։ Հրացանի եւ ռազմամթերքի կամավոր հանձնելու մի դեպք էլ արձանագրվել է ոստիկանության մեծամորի բաժնում։ Շնորհիվ ծառայողների բացատրական աշխատանքի կրկին հորդորում են կապորինի զենք զինամթերքը կամավոր հանձնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։